Այսօր Հայաստանի Հանրապետությունում այլընտրանքային պատիժների կատարման բաժինը կատարում է այն երրորդ փուլը, ամենադժվարին փուլն է, դա պատժի կատարման և վերահսկողության փուլն է։ Մենք ունենք այսօր այդ փուլը։ Իհարկե, օրենսդրական փոփոխություններ հենց երրորդ փուլին էլ վերաբերվող պետք է լինեն։ Առաջի երկրորդ փուլի համար էլ փոփոխություններ պետք է լինեն արդեն քրեական դատավարության օրենսգրքում, նոր քրեական դատավարության օրենսգրքը, ինչպես տեղյակ եք ընդունվելուց, արդեն խոսվելու է նաև պրոբացիոն ծառայության գործառույթների մասին, և չորրորդ փուլը կասեի, որ ամենադժվարին և բարդ փուլն է ելնելու դատապարտցալների քրեակատարողական հիմնարկներից հետո վերասոցիալիզացիայի փուլն է։ Գործընթացը վերասոցիալիզացիայի արդեն իսկ պետք է սկսվի քրեակատարողական հիմնարկում, որ հասկանալի լինի, տվյալ դատապարտցալը պատրաստ է արդեն ազատության մեջ և կարող է վերաինտեգրվել հասարակությանը։ Օրենսդրական փոփոխություններ պատիժների, այն պատիժների, որոնք որ ազատության հետ զրկելու հետ կապված չեն, իհարկե պետք է լինի։ Դա արդեն իսկ այս 10 տարվա, մոտ 10 տարվա ընթացքում, ինչ մենք աշխատում ենք, առաջացել են բազմաթիվ խնդիրներ, որ թե ստեղծվի, թե չստեղծվի պրոբացիոն ծառայությունը, այս փոփոխությունները անհրաժեշտություն են տվյալ պահին, արդեն իսկ այս ծառայության համար։ Իհարկե, որ հիմք է հանդիսանալու ապագա պրոբացիոն ծառայության ստեղծման այլընտրանքային պատիժների կատարման բաժինը, այն փորձը, որ մենք հավաքել ենք 10 տարվա ընթացքում, դա քիչ չի լինելու։ Այն խնդիրները, որոնք որ դրվեցին 2005 թվականին, մենք կարողացել ենք հաղթահարել և ունեցել ենք բավականին լավ ցուցանիշներ։ Բայց ժամանակն է եկել, երբ որ արդեն պետք է դատապարտցալի հետ աշխատեն, բացի իրավաբանից, այլ մասնագետներ, դա սոցիալական աշխատողներն են, հոգեբաններն են, ստեսվեն նորանոր ծրագրեր։ Այդ իսկ պատճառով էլ արդեն հիմք է դրել արտարադատության նախարարությունը նոր ծառայության ստեղծմանը, և հիմքը մենք ունենք, և ունենք լավ հիմք, որի վրա կարող է ստեղծվել լավ ծառայություն։